Դե եթե ծառայություն եւ ինչպես ասած կարիերան հնարավորություններ տակ, ես էլ նույնպես երազում եմ եւ ցանկանում եմ հասնել այդ բարձր կոչումներին, բարձր ժամանակական պաշտոններին եւ փորձում եմ ծառայության ընթացքում հասնել դրան։ Անշուշտ ավակ լեյտենանտ Սևակ Սարդարյանի ունակությունների բացահայտմանը նպաստում է հրետանու զորամասում ձևավորված բարոյահոգեբանական առողջ մթնոլորտը, հրամանատարության ուշադիր եւ հոգատար վերաբերմունքը երիտասարդ խոստումնալից կադրերի նկատմամբ։ Բանակում ինչ խոսք ձևավորվում է սպան, անհատը, զինվորականը, հայրենիքի պաշտպանը, այն պաշտպանը, որ գործում է զինվորական համերաշխ ընտանիքում։ Ազգային բանակի քիմիական զորամասերից մեկի ծխային դասակի հրամանատարը ավակ լեյտենանտ Վիգեն Հարությունյանն է։ Զինվորականի մասնագիտությունը Վիգենն ընտրել է դեռևս 2001 թվականին, երբ ընդունվեց Ռուսաստանի Դաշնության Կոստրոմայի ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության բարձրագույն ռազմական համալսարանը, որն ավարտելուց հետո 2006 թվականից ծառայությունը շարունակում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ազգային բանակի քիմիական զորամասերից մեկի ծխային դասակի հրամանատարը ավակ լեյտենանտ Վիգեն Հարությունյանն է։ Զինվորականի մասնագիտությունը Վիգենն ընտրել է դեռևս 2001 թվականին, երբ ընդունվեց Ռուսաստանի Դաշնության Կոստրոմայի ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության բարձրագույն ռազմական համալսարանը, որն ավարտելուց հետո 2006 թվականից ծառայությունը շարունակում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ընտրել եմ այս մասնագիտությունը, քանի որ ավելի շատ եմ սիրել նախ եւ առաջ զինվորականի գործը եւ հետո բնագիտական առարկաները, այդ եւ հանդերձ ավելի մոտ էր այս ուղղությունը ռազմական։ Ավակ լեյտենանտ Վիգեն Հարությունյանի հրամանատարությամբ գործող ծխային դասակը մշտապես պատրաստ է կատարելու իր առջև դրված անգամ ամենաբարդ հանձնարարությունները։ Մարտական բարձր պատրաստականությունը դասակը ձեռք է բերել ամենօրյա տեսական և գործնական պարապմունքների, ինքնապատրաստության ժամերի և, որ ամենակարևորն է, զինվոր սպա կանոնադրական, ինչպես նաև մարդկային ջերմ հարաբերությունների շնորհիվ։ Այսօր դասակի հրամանատար Վիգեն Հարությունյանը գործ ունի երիտասարդ սերնդի հետ։ Նրանցից շատերը բանակ են զուրակոչվում բոլորովին անփորձ, ոմանք զինվորական գործին մասնակիորեն տեղյակ, մի մասն էլ պատրաստ անգամ զինվորական նեղ մասնագիտությունների արագ յուրացմանը, սակայն նրանք բոլորն էլ բանակում առաջին և թերևս ամենակարևոր քայլերը սովորում են իրենց անմիջական հրամանատարից, տվյալ դեպքում Վիգեն Հարությունյանից, ով հիանալի գիտակցում է իր գործի ամբողջ պատասխանատվությունը և յուրաքանչյուր զինվորի դերն ազգային բանակում։ Զինվորը պետք է գիտակցի հանուն ինչի համար է ծառայում, եթե այդքան բանը հասկանա, մնացած բոլոր խնդիրներն հեշտությամբ կարող է հաղթահարել։ Նրա դերը հայրենիքի պաշտպանությունն է,
որի համար նա զորակոչվում է եւ իր պարտքը մատուցում հայրենիքին։ Բանակը դա շատ հետաքրքիր միջավայր է, ինչպես տեսնում ենք, այս բանակի պատերիզմի կողմ սովորական մարդիկ քայլում են սովորական հին կյանքը, բայց այս պատերի մեջ մենք անկան նոր բաներ ենք տեսնում, որ երբեք չենք էլ պատկերացնի միջով մուտք չգործենք այստեղ։ Նոր ընկերներ ենք ձեռք բերում, կոփվում ենք, կարևորը կոփվում ենք, հարմարվում ենք կյանքի դժվարություններին, հետագայում ինչու մեզ կօգնի հետագայում մեր կյանքը կայուն դասավորելու։ Դասակի բարեխիղ զինծառայողներից մեկն էլ կրտսեր սերժանտ Ժիրայր Գումրոյանն է։ Շուրջ 8 ամիս է, ինչ Ժիրայրը ծառայում է այս զորամասում և արդեն զբաղեցնում է դասակի հրամանատարի տեղակալի պաշտոնը։ Բարձրագույն կրթությունը, որ երիտասարդը ստացել է Երևանի պետական համալսարանի քիմիայի ֆակուլտետի կիրառական քիմիայի բաժնում, հնարավորություն է ընձեռում հեշտությամբ յուրացնելու ուսուցանվող նյութը, զինվորական այս մասնագիտության առանձնահատկությունները, ինչպես նաև աչքի ընկնել մասնագիտական գիտելիքների և պարտականությունների գերազանց դիմացությամբ։ Ծխային դասակը առաջ հերթին իրականացնում է ծխախողարկում։ Ցանկացած պատերազմական դերության մեջ թե թշնամու շեղելու համար, թե թշնամու աչքերը փակելու համար կարելի է օգտագործել մեր տեխնիկան, որպեսզի կատարենք այդ ամենը, որպեսզի թեկուզ մեր զորքան աննկատ ներխուժի, որպեսզի թեկուզ թշնամուն խաբելու համար, օրինակի համար, միտեղ կքողարկենք, իրենք արդեն չգիտեն այդտեղ ինչ որ միարժեքավոր բան կա, թե ուղղակի դա բլեֆ է։ Երբ դասակը համալրված է հիանալի պատրաստված երիտասարդ հրամանատարով և այսպիսի բարեխիղ զինծառայողներով, ապա այն անկասկած մշտապես աչքի կընկնի բարձր մարտունակությամբ և օրինակելի կարգապահությամբ։ Կարծիքով ընդհանրապես հայրենիքին ծառայություն մատուցելու լավագույն պայմանը դա բանակում ծառայելն է, որովհետև այստեղ ես հնարավորություն ունեմ ավելի մոտ լինել քո ժողովրդին, զգալ նրա ցավը, նրա հոգսերը, բանակում դա ավելի լավ արտահայտվում։ Հեպարտությունն եմ ապրում նանում, նախև առաջ որ հայոց բանակի սպա եմ և ունեմ իմ թեկուզ չնչին, բայց լուման ներդրած բանակաշինության գործում։ Ամփոփելով տեսանյութը անկեղծորեն պետք է խոստովանել, որ անթաքույց հպարտություն ես ապրում, երբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերում հանդիպում ես մասնագիտորեն զարգացած թե երիտասարդ սպաների, թե ժամկետային զինծառայողների, ովքեր ծառայողական պարտականություններից բացի քաջ գիտակցում են իրենց և իրենց ընկերների, այսինքն բանակի դերը հայրենիքի անվտանգության ապահովման գործընթացում։ Ես ինձ համարում եմ Հայաստանի զավակը, ուստի պարտավորված եմ զգում սեփական ավանդը ներդնել իմ հայրենիքի պաշտպանության գործում։ Այս խոսքերի հեղինակը ազգությամբ ռուս Վալենտինա Պաշչենկոն է, ով 1993 թվականից առ այսօր ծառայում է հայոց բանակում։ Նա ունի մայորի զինվորական կոչում ու Հանրապետության զինված ուժերի զորամասերից մեկում զբաղեցնում է հիդրոմետ ծառայության պետի պաշտոնը, ներկայացնում է Հարություն Չակմիշյանը։ Մեր երկրում կանայք պաշտոնապես չեն զորակոչվում զինվորական ծառայության։ Գուցե պատճառն այն է, որ հայրենիքի պաշտպանությունը մենք տղամարդու գործ ենք համարում, սակայն պատմությունը մեկ անգամ չէ, որ ապացուցել է։ Հայրենիքի համար օրհասական պայերին կանայք տղամարդկանց հետ ուսուսի տված դեր են կանգնել իրենց ազատությանն ու անկախությանը։ Հանրազնահատուկ կերպով նշենք, որ խոսքը միայն հայ կանանց չի վերաբերվում։ Ազգությամբ ռուս Վալենտինա Պաշչենկոն ծնվել ու մեծացել է Հայաստանի Հանրապետության նախկին Կալինինո ավանում։ Գուցե նախախնամություն էր պատճառը, կամ էլ այն, որ ընտանիքում զինվորականներ կային, ընտրեց զինվորականի մասնագիտություն ու ծառայության անձավ խորհրդային միության բազմազգ բանակում։ Դա հերավոր 1989 թվականին էր։ Ինչու ընտրեցի զինվորականի մասնագիտությունը։ Գուցե նաև նրա համար, որ մինչ ծառայության անցնելս արդեն ամուսնացած էի զինվորականի հետ, բնականաբար մասնագիտությունը սրտամոտ էր։ Խորհրդային միության փլուզումից հետո էլ չհեռացավ բանակից, որպես կադրերի գծով մասնագետի նրան հրավիրեցին հայկական նոր կազմավորվող բանակ, չհրաժարվեց ու 1993 թվականի մայիսի 1-ից ծառայության անցավ մեր ազգային բանակում։ Արդեն 2 տարի հետո նրան հետաքրքրեց ռազմական օտուժն ու որոշեց մասնագիտանալ այս ոլորտում։ Նախ ուսումնասիրեց ինքնաթիռների և ուղղաթիռների շարժիչների կառուցվածքը, ապա ստանձնեց հիդրոմետեորոլոգիական ծառայության պետի պաշտոնը, ինչը վարում է մինչ այսօր։ Ծանր է իհարկե զինվորականի կյանքը, սակայն այն գիտակցումը, որ դրանով պիտանի ես հայրենիքի պաշտպանությանը, մոռացվում են բոլոր դժվարությունները։ Ես հպարտ եմ, որ հայոց բանակի զինծառայող եմ։ Զինվորական է նաև Վալենտինայի ամուսինը, ազգությամբ ուկրաինացի Նիկոլայ Սավչուկը, ով ևս ավանդապահ զինվորականի ընտանիքից է։ Հորեղբայրս զինվորական էր, հայրենական մեծ պատերազմի վետերան, փոխգնդապետ։
Իսկ եղբայրս գնդապետ է, թերևս սա էր պատճառը, որ ես էլ զինվորական դարձա ու շարունակեցի ընտանեկան ավանդույթը։ Հայաստանի մասին նա լսել էր դեռևս խորհրդային բանակում իրականացրած ծառայության ընթացքում։ Նրան հետաքրքրել էր մեր ժողովրդի հերոսական անցյալը, ու երբ Հայաստանի Հանրապետությունում ծառայելու առաջարկ ստացավ, սիրահոժար ընդունեց ու ցանկացավ սեփական աչքերով տեսնել Հայաստանը։ Պետք է ասեմ, որ այստեղ ինձ հարազատի պես ընդունեցին, այսինքն այնպես, ինչպես ողջ հայ ժողովուրդն է վերաբերվում ռուս ժողովրդին։ Դրա համար ինքս էլ հարազատացա ու Հայաստանն իմ երկրորդ հայրենիքը դարձավ։ Այս ընտանիքն Հայաստանը չլեկեց անգամ 1988-ի երկրաշարժից հետո, երբ շատերի նման անմասն չմնաց մարդկային կորստից։ Իննամյա դստերը հողարկավորելուց հետո ուժ գտավ օգնելու նույն ճակատագրին արժանացած շատ գյումրեցիների։ Ժամանակի հետ վերքերն սպիացան։ Ստացվեց այնպես, որ երկրորդ դուստրը Նատալիան ևս ամուսնացավ հայ զինվորականի հետ։ Այսօր Վալենտինան և Նիկոլայը ուրախանում են թոռների հաջողություններով և ոչ միայն։ Վալենտինան մայորի կոչումով շարունակում է ծառայությունը հայոց բանակում, բարեխիղճ ծառայության համար արժանանում զանազան պարգևների։ Իսկ Նիկոլայը կենսագործունեության անվտանգության հիմունքներ առարկան է դասավանդում ռուսական 102-րդ ռազմակայանի դպրոցում։ Ահա այսպես, հարազատանալով Հայաստանին ու հայ ժողովրդին, Վալենտինա Պաշչենկոն և Նիկոլայ Սավչուկը ծառայում են մեր երկրին, ապացուցելով այն, որ հարազատի պես ընդունած երկիրը կարող է հայրենիքի կարգավիճակ ստանալ։ Արցախյան ազատամարտի տարիներին հայրենիքի նվիրյալների շարքերում էին նաև մի շարք օտարերկրացիներ, ովքեր հայերի հետ կողքի մարտնչեցին հանուն պատմական արդարության։ Նրանցից մեկն էլ էստոնացի գեղանկարիչ Ֆելիքս Բուրմանն է։ Լինելով խաչակիր, պատերազմը պարտադրեց պաշտպանել են տունը, են հողը, որտեղ դու ապրում ես, որտեղ դու շնչում ես, որտեղ դու հաց ես ուտում և ջուր ես խանում, որտեղ ապրում են քու երեխեքը, քու ընտանիքը, որին նվիրված ես երկար տարիներ։ Էստոնացի գեղանկարիչ Ֆելիքս Բուրման կամ հայ ազատամարտիկ Ֆելիքս Հովսեփյան, Հայաստանի բնությունը փրկեց նրա կյանքը, ու նա իր կյանքը վտանգեց հանուն Արցախցու իր բնորանում ապրելու իրավունքի։ Հայաստանին ես շատ բան տալու չունեի, բացի իմ կյանքից, իմ սիրուց ու իմ կյանքից։ Այս սիրո խոստովանությունը այսօր իմ կողմից, այս երկրին, ես սիրում եմ Հայաստանը։ Նա չգիտեր, թե ինչ է պատերազմը, իմացավ, երբ 4 ընկերներով հետախուզության էին գնացել ու թշնամու գնդակը ճեղքեց իր մտերիմ ընկերոջ Յուրի Մաթևոսյանի կուրծքը։ Նա նետվեց փրկելու ու զգաց դեռևս կենդանի, մահանալ չուզող սրտի տրոփյունը։ Յուրին հենց նրա ուսերին էլ հոգին ավանդեց։ Ֆելիքսը հանեց գոտին, Յուրիի մարմինը կապեց մեջքին ու շարունակեց ճանապարհը։ Անբնականը նրա համար ընկերների զոհվելն էր, ինչը միշտ անժամանակ էր թվում, ու ոչ ոք չէր իմանում, թե ով է լինելու հաջորդը։ Եթե նորից կռիվը սկսի, ես բոլորի անունից չեմ խոսում, ես խոսում եմ իմ անունից։ Անձամբ ես չեմ ցանկանա, որ իմ տան ջահելները պատերազմը տեն, թող այդ բախտը տրվի ինձ նորից, ես նորից կեցամ։ Ես ասում եմ, ես երկու պետության քաղաքացի մարդ եմ, բայց ասում եմ, ունենալով հնարավորություն գնալու բանի, ես չեմ գնա, ես կմնամ ու կլեմ կողքի ես ազգի հետ։ Եթե դաժե իմանամ, այդ իմ վերջի կանգնելն ալնելու, այդքան բան։ Պատերազմը փոխեց նրա կյանքը, ինքնադիմանկարներում արվեստագետն արդեն ալեհեր է, արյունոտ ու կնճռոտված։ Ինչ տեսել եմ, ինչ ապրել եմ, ես համարում եմ, որ հավասարազորը այն բանի, որ մարդը ոնց որ մեխեն, մեխը հանեն նորից, հավասարազորը այդ բանին։ Մենք ի վերջո իմ բոլոր մարտական ընկերները, բոլոր ծերուկները, ովքեր կան այսօր, ով ողջ են դեռ, ինձ թվում է իմ հետ կհամաձայնվեն, որովհետև մենք այն թվերին շատ դաժան օրեր ապրեցինք, բայց մեր դուխը մեզ չէր ջարդում։ Ազատամարտիկն այսօր ապրում է իր մեծ հայկական ընտանիքի հետ, նշում բոլոր էստոնական տոները ու հպարտանում, որ իր զավակները հայ են մեծանում։ Հայաստանում բնակվող մի քանի էստոնացիներին համախմբելով իր ծննդավայրի մշակույթն է փորձում վառ պահել նոր հայրենիքում։ Նոր Նորքի այս այգում էլ իր քանդակած հուշաքարն է, որը խորհրդանշում է հայ-էստոնական եղբայրությունը։ Արվեստագետի քանդակներն ամենուր կարելի է տեսնել, նա հայ ժողովրդի հետ է, իր կերտած պատմությամբ ու արվեստով։ Ես 32 տարուց ավելի ապրում եմ Հայաստանում, ու ես մի բան գիտեմ, որ այս ժողովրդին որտեղ էլ լինեմ, անդավաճան ես ինվերջի շունչը մինչև այս ժողովրդի հետ եմ։
քաղաքի փողոցներով Ֆելիքսն ավելի հպարտ է քայլում։